Ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկ։ Լսում եք, պարոն Փաշինյան։ Ասում ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկի հետ, որ սահմանագծում սահմանազատումից հետո չփորփրել, թե ով որտեղ է ապրել, հանգիստ թողնել, միմյանց փակել թեման։ Եթե չունեք արձագանք դեռ, ինչ եք ակնկալում, հաշվի առնելով նաև այն, որ բառացիորեն օրեր առաջ Ադրբեջանում Արևմտյան Հայաստան, ներողություն, Արևմտյան Ադրբեջան խորագրով ցուցահանդես էր բացվել։ Դե Հայաստանի Հանրապետությունում ինչքան խոսվում է Ղարաբաղի վերադարձի, Ղարաբաղը վերադարձնելու մասին, այնքան Ադրբեջանում դա լինելու է։ Եվ հակառակն էլ կարող ենք իհարկե ասել։ Ես կարծում եմ, որ դա մի առաջարկ է, որը պետք է ուղղակի իրագործվի եւ իրագործվելու է։ Այդտեղ ինձ պետք չէ արձագանք Ադրբեջանից, որովհետեւ ճիշտ բանաձևը, երբ որ ճիշտ տեղում ճիշտ ձևով դնում ես, ինքը սկսում է աշխատել։ Ինչի ես դա բանակցային նրբությունների մեջ արձագանք, այո, եւ նախաստորագրված խաղաղության համաձայնագիր այդ արձագանքն է, արդեն իսկ վավերացված սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը այդ արձագանքն է եւ այլն եւ այդպես շարունակ։ Խաղաղությունը այդ արձագանքն է։ Ես Ադրբեջանի անունից չեմ կարող խոսել։ Ես կարող եմ ասել մեր ռազմավարական պատկերացումները պրոցեսի մասին եւ կարող եմ արձանագրել, որ արդեն բավականին երկար ժամանակ ռազմավարական մեր պատկերացումները գետնի վրա իրականության մեջ տալիս են արդյունք։